Եթե հարց է դու ես բացելուն, ես չամփեմ բացելու ժողովուրդ։ Ինձ էլ հասկացեք դուք էլ։ Սաղաթել գիտեմ, սրտի խորքում սաղաթել համաձայն եք։ Ծառայությունը հրաման կա, հրամանը կատարելու կարգ կա։ Բայց կա մի հատ պարզ հրաման, այն հրամանը, որը օրինական չի, այն հրամանը, որը ստիպում է մարդկանց անօրինական քայլի, տվյալ զինծառայողը իրավունք ունի չկատարելու այդ հրամանը։ Եկեք, եթե տենց խոսողն եք, անողն եք, պաշալստը տղեք ձեր ցավը տանիմ սաղի, ասեմ կոչումով, նմանապես մի մարդ էլ եսըմ, պերիք կինանք Հակարայի կամուրջ, զենք տվեցիք, մտնիք մջևերջ կինանք, հուվերկյավեջ հինչ չոզմըք են վաղտ կաշիք, իրեսին տքեցք էդ մարդի։ Ժողովուրդ, ես պատրաստ եմ։ Այսօր Արցախը փագա, այսօր Արցախը փագա, չէ՞ ճանապարհը։ Հեսա հավաքում եք, իշքան տեղկա փագում եք։ Դե որ Արցախը սոված է, դու մենք էլ սոված մնա։ Մենք էլ ենք սոված։ Սաղտեղերը փագելու են։ Սոված չէ, մարդու ցավը տալի։ Այսինքն սոված։ Ուշտ ինչ գիտի սոված ինչ բան։ Իմ հիտոքները։ Մենք հավաքվել ենք։ Մենք ստեղից չեմ խոսում։ Կան մարդի հիմա եթում են մի հատ էլ սիրուն ակուրատնի առևտուր են անում։ Մի հատ էլ Facebook-ով ցույց են տալի, որ Երևան кайֆաբատ է գնում, ընկեր չի կարելի, հասկանու՞մ եք։ Ես բարվում եմ մենք։ Դրանք մենք էլ ենք հետ Ժողովուրդի զարգացումը մի քանի օր, մի չտուն հատ է գզարացել։